Բարի լույս Քրիստոսի սիրելի երեխաներ, թող Աստված ձեզ օրհնի, որ ձեր հոգու փափագը լինի ավելի Աստծուն մոտենալը։ Ահա այս է պատճառը, որ մենք ամեն օր մաղթում ենք ձեզ Քրիստոսով բարի լույս։ Երեխաներ, մենք այսօր միասին կդիտենք մի շատ հետաքրքիր մուլտֆիլմ։ Այն միանձնավորության մասին է, որին դուք շատ ծանոթ եք։ Դուք գիտեք, որ Պողոս Առաքյալը մի ժամանակ կոչվում էր Սավուլ։ Նա հալածում էր քրիստոնյաներին և Ստեփանոսի քարկոցման ժամանակ նա ներկա էր։ Եվ ավելին, նա իշխանություն ներքահանայապետներից հետապնդելու քրիստոնյաներին և ձերբակալելու։ Իսկ թե ինչպես նա դարձավ քրիստոնյա, մենք կիմանանք, եթե ուշադրությամբ դիտենք այսօրվա մուլտֆիլմը։ Պատկերազարդ պատմություններ Աստվածաշնչից։ Դարսոնացի Սողոսը։ Ուրեմն էս մարդը Ստեփանոսը, այդ խառնակչի Սիմոն Պետրոսի ամենանվիրյալ հետևորդներից է։ Էս Ստեփանոսը միշտ սրբապղծություններ է ասում, օրինակ, որ Նազովրեցի Հիսուսը ավելի զորեղ է, քան Մովսեսը, կամ որ Աստծո սրբազան օրենքը ուժ չունի։ Անձամբ եմ լսել, որ այս մարդն ասում էր, իբր Նազովրեցի Հիսուսը պետք է կործանի այս սուրբ տաճարը և փոխի այն ավանդությունները, որ Մովսեսը տվեց մեզ։ Իսկ Հիսուսը ոնց պիտի հայտանի, եթե վաղուց մեռել է։ Քեզ պարզ են ներկայացված մեղադրանքները, Ստեփանոս, իրոք դու այդպիսի բաներ ես խոսել, Եղբայրներ ու հայրեր, լսեցեք ինձ, լսեցեք ինձ, ես վկայում եմ։ Այսում եմ տեսնում, Սողոս, այդ դու ես? Ռաբի Գամալիել։ Ինչպես է իմ լավագույն աշակերտը։ Գերազանց, շնորհակալ եմ ուսուցիչ։ Ես չէի էլ կասկածում, ինչու ես եկել այստեղ։ Ուզում եմ տեսնել, թե ինչպես է այդ քրիստոնյան պատժվում։ Հիշում ես խորհուրդս, մտածիր, հետո գործիր։ Իհարկե հիշում է։ Քրիստոնյաներն էլ իմ և քո նման մարդիկ են, Սողոս, այդ դեպքում գուցե ես իմ ուսուցչից ավելի բան գիտեմ։ Անկասկած, անկասկած, կխոսենք, երբ կվերադառնաս, կպարզենք, թե ինչ գիտես։ Լավ, գնաս բարով ուսուցիչ։ Քիչ մնաց ոչ գործը փչացնեիր, հա։ Ա, ես, ես դու էիր փչացնողը, դու։ Ես հետաքրքիր եմ։ Լավ կատարեցիք ձեր գործը։ Ես առաջնակարգ խաբեբայ եմ, ոչ թե սրապես, տեսնեիք ոնց էր շպոտվել։ Ինչ դու դա դժամանակ քնել է։
Ներ! Վերջացրեք, ստացեք ձեր փողն ու կորակաչքիցս, ոչ ոքի ոչ մի խոսք. Ձեր այրերը սպանեցին բոլոր այն մարգարեներին, որոնք նախորոք հայտնեցին Փրկչի Գալստյան մասին։ Դուք պարծենում եք, որ հրեշտակների միջոցով ստացակ օրենքը, սակայն բնավ չգործադրեցին։ Դու ես օրենք չպահողը։ Չհասկացա։ Ինչին ես նայում։ Ահա, տեսնում եմ երկինքը բացված և մարդու որդուն, որ կանգնած է աստծո աջ կողմում։ Ես էլ չեմ կարող լսել սրան, սա սրբապղծություն է, սրբապղծություն։ Այո, սատանայություն։ Սատավը ճիրը կայացված է, կարկոցեք սրան։ Կարկոցել, կարկոցել։ Ների մոգին, տերներ իր սրանց։ Սա կեզ թիկնոցը սպահելու համար։ Ով ոչ, ես հպարտ եմ, որ մասնակցեցի արդար դատաստանին։ Ձեր ուզածը ընդամենը Ստեփանոսի նահատակությունն էր, կայապա, չեմ ասկանում։ Ինչ եք առաջարկում, ռպի, ձերքներս ծալած նստենք ու նայենք, թե ինչպես է նրանք ոտնահարում Մովսեսի օրենքը։ Ասում եմ ձեզ, հանգիստ թողեք Հիսուսի հետևորդներին, որովհետև եթե նրանց խորուրդը և գործը մարդկանցից է, կխափանվի, իսկ եթե Աստծուց է, չեք կարող խափանել։ Մենք հետևեցինք քո խորհրդին Պետրոսին դատելիս, և ինչ փոխվեց դրանից։ Գործելու ժամանակն է, պետք է բռնել նրանց բոլորին, ծեծել, ունեցվածքը բռնագրավել, բանտարկել, վերացնել առաջնորդներին։ Ահ, Սողոս, միթե այդքան ծարավ ես, Արիան։ Վերջապես, ինչ-որ մեկը վերջ կտա այս ամենին։ Ահա, Սողոս, ես գրավոր թույլատվություն եմ տալիս քեզ ձերբակալելու Հիսուսի բոլոր հետևորդներին։ Վերցրու։ Սողոս, արդյոք դա եմ քեզ սովորեցրել։ Դու սովորեցրել ես հարգել օրենքը, ռաբի։ Զգուշ մնա, Աստծու դեմ մեղք մի գործիր։ Ես եմ քահանայը պետը, ես եմ որոշում Աստծուն դեմ կամ կողմ լինելը։ Մա գնա, Սողոս, և դարձիր տիրոջ սորավարը այս պատերազմում։ Չեմ հասկանում իրականում, ում կողմից ես դու։ Դուք ձերբակալված եք։ Նրանք մեղավոր չեն, ձեր չտակ նրանց։ Արի։ Կայապա երամանով այս ընտանիքը ձերբակալված է։ Վերջ գնա։ Տարեք սրանց։ Սուգեցիք, ուրիշ մարդ չկա։ Այո, տեր։ Մեզ էլ սպանեք Ստեփանոսի նման։ Քեզ, Ստեփանոսը մեղավոր էր պետական դավաճանության և սրբապղծության մեջ, ինչպես և դու։ Տարեք սրան։
թող դու այդ հիմար զամբյուղները, Սամուել, պետք է շտապել։ Այդ սողոսը ոչի կհասնի Դամասկոսը։ Ինչ իմանաս, Արնախումի մեկն է։ Գնացինք։ Հա, Երեմյա, Երեմյա, դե ինձ էլ սպասիր, սպասիր, Երեմյա, վայ, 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 Երեմյա։ Ապրես սողոս, լավ ես դրանց հախից գալիս, շատերը ձերպակալված են, մնացածը փախան։ Այո, փախել են, և ուր որ փախչում են, ամեն տեղ քարոզում են Հիսուսի մասին, յուրաքանչյուր ձերպակալվածի կամ սպանվածի փոխարեն, 10 հետևորդներ են հայտնվել Ալեքսանդրիայից սկսած մինչև Դամասկոս։ Ուրեմն, բոլոր նրանց հետ պետք է վարվել այնպես, ինչպես վարվեցինք Երուսաղեմում, Կայափա, հանձնարարականով ինձ ուարգիր Դամասկոս, թույլ տուր այդ բոլոր սրբապիղսներին քարշտալով բերեմ Երուսաղեմ դատաստանի։ Այո, սողոս, մի քանի օգնական էլ հետդ վերցրու։ Միթե դա հաճույք է պատճառում քեզ, սողոս։ Ինչ է պատահել քեզ, ռաբի։ Դու չէիր, որ սովորեցնում էիր մեզ պայքարել հեթանոսների դեմ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ Մոռացել ես ինչ է։ Միայն սիրո և բարության միջոցով, սողոս, այլ ոչ թե հրով և սրով։ Ես մարդասպան չեմ, ես աստծուն եմ ծառայում։ Իհարկե, իհարկե։ Կարծում ես աստված գոհ է այդպիսի ծառայությունից, Կայափա։ Դամասկոսը մոտ է, շտապենք։ Սողոս, ձիերը չեն դիմանա այս երթին, նրանց էլ մեզ էլ հանգիստ է պետք։ Կհանգստանանք և գործերը ավարտած կլինենք։ Սողոս, մի քանի ժամը ոչինչ չի փոխի։ Փոխի, եթե իմանան, որ գալիս ենք, առաջ։ Սողոս, ինչու ես հալածում ինձ։ Ով ես, ով ես տեր։ Ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես։ Ասա ինչ պետք է անեմ, տեր, ասա ինձ։ Այժմ ոտքի կանգնիր և գնա քաղաք, այնտեղ քեզ կասկի, թե ինչ պետք է անես։ Հա։ Հա։ Սողոս, ինչ պատահեց, սողոս։ Սողոս, վերջաց, ես տեսա, որ մի այնպիսի ուժեղ լույս փայլատակեց, որ կյանքումս տեսած չէի այդ ու մետր խոսում։ Ես ձեզ չեմ տեսնում, ես ոչինչ չեմ տեսնում, ես կուրացել եմ։ Տերիմ, այս ինչ արեցի, ես բանտարկեցի ու սպանեցի այդ մարկանց, որ հավատում էին քեզ։ Այս ինչի մասին է խոսում։ Երևի զառանցում է։ Բա ինչ կան երեք օրև ոչ հաց է կերել, ոչ լուտ խմել։ Ինձ թվում է, ուզում է մեռնել։ Խնդրում եմ, Հիսուս, ով Հիսուս, ասում է, որ դու մեղքերը ներելու զորություն ունես, կարող ես ներել իմ կատարած մեղքերը։ Ինչ որ բան կատարվեց ճանապարին, մենք տեսանք այն լույսը և… Ինչ լույս, աչքերիդ է երևացել։ Բայց ես էլ դու էլ տեսանք լույսը Հենոս և սողոսն էլ վայր ընկավ գետնին։ Պարզապես օգնած էինք այդքան ճանապարհ էինք անցել, ոչինչ էլ չի պատահել։ Դուք տեսաք, սիրելի երեխաներ, թե ինչպիսին է եղել Պողոս առաքյալը, բայց նաև տեսաք, թե ինչ հրաշքով նա փոխվեց,
Երևի ձեզ հասկանալի դարձավ, որ մեր մուլտֆիլմը չավարտվեց։ Շարունակությունը կարող եք դիտել մեր հաջորդ հաղորդման ժամանակ, որտեղ արդեն դուք ականատես կլինեք Պողոս Առաքյալի հալածանքներին, բայց սա ձեզ չեմ ասում, որպեսզի վախենաք։ Հապա հավատակ, որ ունեք Աստված, որը կարող է ձեզ ամեն փորձությունից ազատել։ Իսկ մենք մաղթում ենք ձեզ բարի լույս, բարի առավոտ և բարի օրեր մեր Տեր Հիսուս Քրիստոսով։